Բաքվում վերածվում է Ֆրանսիայի կողմից ճնշված թույլ ժողովուրդների հույսի կենտրոնի։ Այսպիսով մի մայրաքաղաքում կանցկացվի մեծ համաժողով, որում բացերը բաց կլսվեն Նոր Կալեդոնիայում Ֆրանսիայի իրականացրած վայրագությունները։ Հունիսի 13-ին Աֆրիկյան տարբեր երկրներից մի խումբ լրագրողներ, հայտնի բլոգերներ և քաղաքացիական հասարակության ակտիվիստներ, ինչպես նաև լրագրողներ Նոր Կալեդոնիայից, ապագա ուղղացում միջազգային դիվանագիտություն և աշխարհում ժամանակակից հաղորդակցության դերը խորագրով Կլոր Սեղան և Մամուլի Ասուլուս կանցկացնեն։ Համաժողովի նպատակն է նաև համաշխարհային հանրության ուշադրությունը հրավիրել Նոր Կալեդոնիայում Ֆրանսիայի կողմից մարդու իրավունքների ոտնահարման վրա։